Radio Hi եւ Hi FM ռադիոկայանները այսօրվանից հայտարարել են 10-նորյա գործադուլ, անցնելով հեռարձակման միայն ավտոմատացված ռեժիմի։ Պետական եկամուտների կոմիտեի ստուգումներից դժգոհող ռադիոընկերությունները կեսօրին 1 ժամով դադարեցնում են հեռարձակումը, ունկնդիրներին տեղեկացնելով, որ վտանգված է ռադիոկայանների հետագա գործունեությունը։ Հարգելի ռադիոլսողներ, Հայաստանի Հանրապետության արկայն մարմինները կայացրել են որոշում արտահերթ ստուգումներ անցկացնել հեռարձակող լրատվական միջոցների շրջանակներում։ Նշված որոշումը հակասում է երկրի օրենսդրությանը եւ վտանգում է Հայաստանում խոսքի ազատությանը։ Ի բողոք այդ անօրինական որոշման, Radio Hi ռադիոկայանը մինչեւ հոկտեմբերի 4-ը հայտարարում է գործադուլ։ Յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 12-ից սկսած 1 ժամով կդադարեցվի եթերի սպասարկումը։ Ռադիոկայանները ղեկավարող Անդրեաս Ղուկասյանը, ով փետրվարին առաջադրվել էր որպես նախագահի թեկնածու, համոզված է, որ սա քաղաքական հետապնդում է։ Իշխանություններն արտահերթ թարգային ստուգումների միջոցով փորձում են ճնշում բանեցնել։ Անդրեաս Ղուկասյանը մատնացույց է անում պետական եկամուտների կոմիտեի նախագահ Գագիկ Խաչատրյանից ստացած առաջադրանք գրությունը, որով նախորդային ռադիոկայան են եկել կոմիտեի աշխատակիցները։ Radio Hi եւ Hi FM-ի ղեկավարը պնդում է, որ հարկային ծառայության գործողություններն ապօրինի են։ Ակնհայտ է, որ ռադիոկայանը չի կարող ունենալ օգտակար համացումներ եւ ապրանքի արտադրություն, ուստի եւ հանձնարարական Ակի նախագահի կատարել այս ուսումնասիրությունները ռադիոկայանում, մեր կարծիքով ակնհայտորեն չեն համապատասխանում օրենքի դրույթներին։ Ռադիոկայանները հրաժարվում են թույլ տալ անցկացնել հարկային ստուգումները եւ ընտրել են հարկադիր պարապուրթի տարբերակը։ Հաշվապահությունում հատկապես տարակուսած են, որ կոմիտեն հետաքրքրված է, թե 4 տարի առաջ ինչ է կատարվել Radio Hi-ում եւ Hi FM-ում։ Նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանը, ով նախընտրական քարոշչության 1 ամիսը հացադուլի մեջ անցկացրեց, պահանջելով անվավեր ճանաչել Սերժ Սարգսյանի գրանցումը որպես նախագահի թեկնածու, այժմ ակտիվորեն ներգրաված է քաղաքացիական տարբեր շարժումներում, գազի եւ ուղևարձի թանկացման դեմ պայքարից մինչեւ քաղաքապետարանի պաշտոնյաների հրաժարականների պահանջով ակցիաներ։ Ղուկասյանը վստահ է, որ փորձ է արվում սանձել քաղաքացիական նախաձեռնությունները։ Համագության արձագանքը դա արդեն քաղաքական գնահատականն է այս գործողությունների, բոլորս դեռ հիշում ենք Gala TV-ի հետ այդ իրադարձությունները, որոնք տեղ ունեցան արկայի մարմինների հետ կապված, ես կարծում եմ, որ սա դասական հետ շրջադարձ է, այդ շրջադարձը տարբեր ոլորտներում կա, դա երևում է ոստիկանության վարկագծից, դա երևում է այսօր բողոք իրականացնող քաղաքացիների դեմ այն բռնության ալիքը, որ բարձրացվեց։ Անդրեաս Ղուկասյանն ասում է, որ իր ղեկավարած կառույցները թափանցիկ են աշխատում հարկային մարմիններին հետաքրքրող բոլոր տեղեկությունները արդեն իսկ ներկայացրել են հաշվետվություններում։ Միջդեռ պետական եկամուտների կոմիտեից այսօր մեր հարցմանի պատասխան տեղեկացրին, որ Radio Hi-ում եւ Hi FM-ում ոչ թե ստուգում, այլ ուսումնասիրություն է իրականացվելու, ինչը օրենքով նախատեսված է։ Կոմիտեից հակադարձում են, թե այս ռադիոկայանները տնտեսվարող սուբյեկտներ են եւ ուսումնասիրություն չիրականացնելու որևէ արտոնություն դրանց համար նախատեսված չէ։ Ավելին, հարկային ծառայությունը հիշեցնում է, որ պաշտոնատար անձանց օրինական պահանջները չկատարելը, աշխատանքներին խոչընդոտելը պատասխանատվություն է առաջացնում։ Իդեպ, այս օրերին Radio Hi-ը եւ Hi FM-ը նաեւ մեկ այլ խնդրի առջև են կանգնել։ Քաղաքապետարանը դատարանի միջոցով պահանջում է ռադիոընկերություններից ազատել քաղաքային իշխանություններին պատկանող երկրորդ վարչական շենքի տարածքը, որը տարիներ առաջ անվարձահատույց տրվել էր այս ռադիոկայաններին։ Անդրեաս Ղուկասյանը հակընդդեմ հայց է ներկայացրել, համոզմունք հայտնելով, որ այս քայլը եւս իր դեմ բանեցվող ճնշումների շարքից է։ Սա խոսում է, որ երկրում ունենք նոր մտնողորդ, պիտի հիշենք անցյալ տարիները, երբ Հայաստանում դա ընդունված քաղաքական պրակտիկա է, քաղաքական մրցակիցներին ճնշել եւ ման եղանակներով փորձել ինչ-որ արկադրանքի եղանակներով բերել նրան, որ մարդիկ հրաժարվեն իրենց քաղաքական համոզմունքից կամ այդ համոզմունքի արտահայտման ձևից։